Երևան լավ, ես շարունակեմ մի քանի բաներ եմ ուզում խոսամ։ Ճիշտ ասած ուզում եմ գրատախտակի վրա նկարեի, բայց այդ մեր նկարածը, որ նկարել ենք, չի մաքրվում, երևան պետք է նոր գրատախտակ բերենք, որպեսզի երբեմն օգտագործենք։ Հովանու ավետարանից եմ կարծում, իրեններուն եկավ, սակայն իրենները զինք չընդունեցին, բայց որոնք, որ զինք ընդունեցին, առանց իշխանություն տվեց Աստծո որդին լալու, որ կհավատան իր անվանը։ Որոնք ոչ արյուն է, ոչ մարմնի կամքի, ոչ մարդու կամքի, ապա Աստծուց մեծ են անում։ Բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակեցավ, եւ անոր փառքը տեսան քորմե միածինի փառքի պես, շնորհքով ու ճշմարտությունով լեցուն։ Հովանը զգայեց անոր համար եւ ահագեց ասելով Ասիկայի, որ ուր համար կսե, այն որ իմ ետևես գուկա ինձ մի առաջ եղավ, ասենց մի ինձ մի առաջ էր։ Եվ անոր լեցունեցին է, մենք ամենքը շնորհ կարենք շնորհքի տեղ։ Վասնզի օրենքը Մովսեսի ձեռքով տրվեցավ, բայց շնորհք եւ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով եղավ։ Մեկը երբեք Աստված տեսած չէ, բայց միածին որդին, որ հորը ծոցն էր, անհիկա պատմեց մեզին։ Ուրեմն Հովանու ավետարանը շատ է տարբերվում մյուս ավետարաններից, ավելի խորը բաներ կա գրված մեջ, մանավանդ սկիզբը, եւ հետաքրքիր է, որ Հիսուսի ծննդյան մասին, ծնվելու մասին ոչ մի վկայություն չի տալիս, այլ ուրիշ ձև է մոտիկանում ինքը, եւ ավելի խորը ձևի է մոտիկանում, դրա մասին էլ կխոսանք, եւ Հիսուս Քրիստոս անունը 247 անգամ Հովանու ավետարանը օգտագործել է, ամենաշատը ինքն է օգտագործել ավետարանի մեջ։ Ուրեմն հարակյանն ասում է, իրեններուն եկավ, սակայն իրենները զինք չընդունեցին, բայց որոնք, որ զինք ընդունեցին, լամբանո է գրված հունարենով, ընդունեցին, սա շատ կարևոր բառ է, շատ կարևոր իմաստ ունի ընդունելը, ընդունեցին, իշխանություն տվեց Աստծո որդին կոչվելու։ Իրեններուն, երբ որ եկավ, իրենները չընդունեցին, սա ազգային, ընդհանրական ազգային մերժում էր, բայց որոնք, որ բառը գրված է, ընդունեցին, ցույց է տալի անհատական, այսինքն թե հրեա և թե հույն, ամենով որ հավատաց, բայց Իսրայելը ազգովի մերժեց, իրեններուն եկավ, ազգովի մերժեցին, ասենք չենք ընդունում քեզ, չենք ընդունում։ Եվ իրենք ինչ էին ընդունել, մովսեսականությունը, օրենքն էին ընդունել, եւ մինչեւ հիմա այդ օրենքի տակ են իրանք, մինչեւ հիմա օրենքի տակ են, եւ կարող ենք ասենք անեսքի տակ են։ Անիծյալ լինի այն մարդը, որ օրենքի մեջ գրված բոլոր կանոնները չի պահում, եւ իրենք անիծված են, եւ չեն պահել, եւ չեն պահելու, եւ երբեք էլ չեն պահել, ոչ մեկ օրենքը չի պահել, այդպես մի հատ մարդ չկա, որ մի հատ հրեա չկա, որ ոչ մարգարե, ոչ ռաբի, ոչ մեկ չկա, որ այդ օրենքը պահել, հա, մեկն էլ չի էլ կարող պահել, եթե Պողոսի նման մեկը չկարող ասա պահել, ո՞վ պետք է պահի։ Եվ անեսքի տակ են, իրեններուն եկավ, իրենները չընդունեցին իրեն, մերժեցին իրեն, եւ պատճառները շատ էր, որտեւ Հիսուս իրենց ուզածի պես չեկավ իրանց, այլ եկավ ծառայի կերպարանք առած, եւ եկավ օրենքի տակ մտավ, որպեսզի օրենքի տակ եղողներին ազատի Հիսուս, եւ բերեց շնորհքը, շնորհք եկավ։ Եվ Աստված մի նոր դարաշրջան սկսեց Հիսուս Քրիստոսի ծնունդով, եւ վերջին մարգարեն, որ գոյություն ունեցավ, դա Հովանես Մկրտիչն էր, որն է նաեւ վկայեց, որ այն, որ իմ հետևից է գալիս, այ նա է, նա է, ես նրա ոտքերի կոշիկների կապերը քանդելու արժանի չեմ նույնիսկ։ Ինքը նախակարապետն էր, եւ ասին ինչ ես ասում, դու ես, ասես ես նրա ձայնն եմ, որ անապատի մեջ կկանչի, և Եսայի մարգարեն այնպես գրեց։ Ուրեմն ընդունել ասեց, և որոնք, որ զինքը ընդունեցին,
Ուրեմն այդտեղից սկսեց շնորհքի շրջանը։ Այս վերստին ծնունդի վերաբերյալ շատ գաղափարներ կա, ոմանք շատ նման են իրանք, ոմանք նման չեն, ոմանք էլ բացատրություն ունեն, որոնք շատ անհասկանալի է, պարզ չի բացատրությունը, երևի գիտելիքի պակասի պատճառով կամ վարչապետական շեղումի պատճառով այդպես են մեկնաբանում, բայց այստեղ շատ հետաքրքիր բաներ կա գրած, թե վերստին ծնունդը, այդ որ ասում ենք վերստին ծնունդ, բորնեգեն, ինչ ա նշանակում։ Ինչ ա նշանակում։ Այսօր ասենք պնդում են, որ պետք է անպայման դու մկրտվես ջրով եւ այլ, այս պրոցեսը պետք է անցնես, մյուսը պնդում ա, որ չէ, ջրի հետ միասին դու պետք է որ ապացուցես Սուրբ Հոգին ունես։ Եվ այս տեսակ բաներ, բայց այստեղ շատ պարզ գրված է, թե ովքեր որ իրեն ընդունեցին, այդ ընդունելը, այդ պրոցեսը ոնց եղավ մարդկանց կյանքում, որ իրեն ընդունեցին։ Ուրեմն մարդիկ հավատում են, որ Հիսուս Քրիստոսը կա, Հիսուս Քրիստոս անձ գոյություն ունի, Հիսուս Քրիստոսը որպես անձ եղել է, հավատում են դրան, բայց ընդունած չեն իրենց կյանքում, իրենց կյանքի մեջ չի եկել Հիսուս Քրիստոս։ Այնայ Եփեսացիս թղթի 6-րդ գլխի մեջ ագրված, կարդամ ձեզ Եփեսացիս 6-ը, 13 եւ 16 համարների մեջ ագրված, եւ Պողոս Արաքյալը այսպես է ասում, կարդամ տեսեք ինչպես է Պողոս Արաքյալը բացատրում, 6-րդ գլուխը 13 եւ 16 համարը, այսօր համար ձեր վրա արեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարող ալակ չարության օրը դեմ դնել, այսօր համար ձեր վրա առեք, առնել բանը նաև ընդունել բառնա, առեք ձեր վրա առեք, 16 համարն ասում է, եւ ամեն բանի վրա հավատքի վահանը առեք, նույն բառնա, ընդունել բառը, ընդունել, օրինակ Պողոս Արաքյալի եկեղեցին գրում ասում է, մեկս մեկ ընդունեցեք, ընդունել նշանակում է քո կյանքի մեջը բեր, քո կյանքի մեջ ընդունիր, ոչ թե գաղափարապես ընդունիր, հասկացիր, այսինքն բեր քո կյանքի մեջ, թող քո կյանքի մեջ գա, ընդունիր քո մեջ, քո կյանքը թող դառնա դա։ Սա է իր ասածը Հովհաննես Արաքյալի, վերստին ծնունդ նշանակում է, որ զանանք, որ ինքը ընդունեցին իրենց մեջ, իշխանություն տվեց Աստծո որդիներ կոչվելու, որոնք հավատացին իր անվանը, որտեւ իր անունն էլ վկայեց Հիսուս Քրիստոս, փրկի, օծյալ փրկիչ, ընդունեցին իրանց մեջ, ընդունեցին իրանց մեջ։ Վերեստին ծնունդը երեք բան ա տվել մեզ, երեք կարևոր բան ա տվել մեզ, երեք կարևոր բան։ Նախ մարդկային ծնունդը մեզ ինչ ա տվել, Հռոմեացիս 6:23-ի մեջ ասում է, մեղքի վարձկը մահ է, բայց Աստծո զրի պարգևը կյանք հավիտենական։ Վերստին ծնունդը մեզ երեք կարևոր բան ա տվել, մեզ տվել է առաջինը հոգևոր կյանք, մեզ տվել է աստվածային կյանք և տվել է մեզ հավիտենական կյանք, մեզ տվել է հոգևոր կյանք, որտեղ մենք հոգևորապես մեռած էինք, կենթանացանք, եւ մեզ տվեց աստվածային կյանք, Քրիստոսի կյանքը, եւ մեզ տվեց հավիտենական կյանք, անսպառ կյանք, անվերջ կյանք, հավիտենական կյանք, կյանք, որը ոչ ունի սկիզբ, ոչ վերջ, հավիտենական կյանք, հավիտյամբ պիտի ապրենք, հավիտյամբ։ Ուրեմն երեք կարևոր բան տվեց մեզ այս վերստին ծնունդը, մեզ տվեց հոգևոր կյանք, եւ մեզ տվեց աստվածային կյանք, և մեզ տվեց հավիտենական կյանք։ Այս երեքս էլ մենք ունենք, երեքն էլ մենք ունենք, բայց վերջինը հավիտենական կյանքը, որին մենք մեջ պիտի մտնենք, և որ այս մեր մարմինը փոխվի, այս ապականացու մարմինից անապականություն հագնենք, այդ ժամանակ հավիտենական կյանքի մեջ ենք, հիմա էլ ենք հավիտենական կյանքի մեջ, որտեղ եթե մեռնենք, պիտի ապրենք, բայց այս մարմինը մեզ խանգարում է, հիմա մենք հոգևոր կյանք ունենք, աստվածային կյանք էլ ունենք, աստվածային կյանքին հաղորդ ենք, աստվածային կյանքը մեր մեջ է, և Սուրբ Հոգի ձեռքով այդ կյանքը մեր մեջ եկավ։
Այստեղ գրված է որ, նայեք էլը, որոնք ոչ թե մարմն է, որոնք ոչ թե արյուն է, որ մարմն է կամք է, ոչ էլ մարդու կամք է, ասպա աստուզ մեծ նման, որոնք ոչ արյունից, ոչ մարմնի կամքից և ոչ մարդու կամքից, ինչ ես որ ինչ ա ուզում մեզ, ինչ-որ մի տեղ ա ուզում մեզ տանի, ինչ-որ մի գաղտնիք կա սրա մեջ, այս բարերը գրել ա, հենց ենպես պատական չի գրված, մենք հասկանում ենք, որ հոգևոր ծնունդը հոգիս պետք է լինի, բայց նայեք էլը, ինքը Հիսուսի ծնունդին ա գնում, Հիսուսը ոնց ծնվեց, Գաբրիել հրեշտակն եկավ Մարիամին, և այդ մեսեջը բերեց, ասես, որ կիների մեջ ամենա երևելին դու ես, Աստո շնորհքը քեզ հետ է, Բարձրյանի զորության Հովանու տակ պիտի լինես, և քեզ պետք է, որ դու հղանաս, որդի պիտի ծնանես, անորարուն ես, ասես, ես նշանված եմ, այլ մարդել չգիտեմ, չգիտեմ այլ մարդին չա, այսինքը տղամարդու հետ շփում չունեմ, հետն էլ նշանված եմ, ոնց պիտի լինի սա, ոչ մարդու կամքից է, ոչ արյունից է, ապա որ աստուզ մեկը ծնվի, և այդպես է լեղավ, և եվ որ Հիսուս ծնվեց, ոչ մարդկային խառնուրդ կար, ոչ արյուն կար խառնված մարդու, ոչ մարդու կամք կար, ապա աստուզ ծնված էր, նույն սիստեմը, ինչպես որ Հիսուս ծնվեց, այդ նույն սիստեմով Հիսուսով մենք ծնվեցինք, ոչ մարդ խառնվեց, ոչ արյուն խառնվեց, ապա Աստված խառնվեց, Աստված խառնվեց, Աստծո հոգին եկավ մեր մեջ և Քրիստոս Հիսուս ծնվեց մեր մեջ, և մենք Աստծուց կյանք առանք, հայրենում նա թակմանություն կա խայտարակ է գրված է, և Մարիամ Սուրբ Հոգին բեղմնավորվեցավ, խայտարակ սխալա, հղի գտնվեցավ, որ հունարենում նշանակում է վիճակից մյուս վիճակի անցավ, մենք մեղավոր վիճակի մեջ էինք, մահվան մեջ էինք, ուրիշ վիճակի մեջ անցանք, մեր վիճակը փոխվեց, ուրեմը Հովանու առաքյալը Քրիստոսի ծնունդի մասին այսպես է հիշում, ոչ մարդու կամքից, ոչ արյունակից պետք է լինի, ասենք թե իմ պապս կաթողիկոս ենա, աստված չանի, հիմա որ իմ պապս կաթողիկոս ենա, օտոմատիկ ես փրկված եմ, կապ չունի, լավ, հայրս էլ, մայրս էլ հոգևոր են, արյունակից, և ես ծնվեցի ուրեմ, ես հոգևոր եմ, քանի որ իրանք հոգևոր են, ոչ մի կապ չունի, ուրեմ ընտրություն իմս է, ես պետք ընտրեմ, նայեք, Մովսես նասես որ, անապատի մեջ ես ձեզ ջուր տվեցի, ինքը ջուր տվեց, բայց ինքը ջուրը չեր, ջուրը ուրիշ մեկն էր, հելը դրա համար էլ պատեշվեց խեջ Մովսեսը, ինքը ջուր տվողն էր, ինքը այդ փոխանցողն էր, բայց աղբյուրն ով էր, աղբյուրը Քրիստոս ինքն էր, Բողոս առակյան ասմա մենք Հիսուսի անունից դեսպանություն ենք անում, միշտորդություն ենք անում, բայց պրգողը Բողոսը չի, պրգողը աստվածա, Բողոս ասմա ես ծանեցի, ապողոսը ջրեց, բայց աստված աճեցրեց, ոչ ծանողնա մի բան, ոչ պապու վիճակը ու ծնողիտ հոգևոր կյան վիճակը սա ոչ մի կապ չունի մեր պերկության էլ, սա անատական մոտեցումա, որ ամեն անց պետք է ինքը հասկանա, որ իրեն պերկությունա պետք, և եթե մոտեցավ, ընդունեց Քրիստոսը, այս աշխարի վրա հոգևոր կյանք, աստվածային կյանք և հավիտենական կյանք, ալ մահ պիտի չլինի,
հրյաները գիտեին մկրտություն, մեռելների հարություն, թե կու սադուկեցիները չէին հավատում, չէին հավատում, այս բաների մասին գիտեին, և Հիսուս եկավ, և Հիսուսը հենց այս բաները բերեց իրանց, և ասեց, որ ես եմ այն անձը, որ պիտի ձեր կյանքի մեջ բերի, և սրանք ինչ արեցին, մերժեցին Հիսուսին։ Նայեք էլ Մատթեոս Ավետարանի երրորդ գլուխը կարդամ, տեսեք ինչ է գրված, տեսեք ինչ է գրված այստեղ, ես չեմ ասում, Հովհաննես Մկրտիչն է ասում, եթե պրոբլեմ կա, Հովհաննես Մկրտիչին կարաք ասեք։ Այն օրը Հովհաննես Մկրտիչ եկավ և Հրեաստանի հանապատի մեջը կքարոզեր ու կսեր, ապաշխարեցեք վասնզի երկնքի թագավորությունը մոտեցած է։ Ասիկ այն է, որուն համար ես այն մարգարեի միջոցով ասեցավ, որ կսեր հանապատի մեջ կանչողի ձայնը տերոջի ճամփաները պատրաստեցեք, անոր շավիղները շտկեցեք, Հովհաննեսին հանդերձը ուխտի մազեր ու իր մեջքը կաշի գոտի ուներ և իր կերակուրը մարախ ու վայրի մեղր էր։ Այն հատը Երուսաղեմ է և բոլոր Հրեաստանը և Հորդանոյի բոլոր կողմերեն իրենք կգային և կմկրտվեին իր մեջ, Հորդանանի մեջ, ու իրենք մեղքերեք իրենց մեղքերից կխոստովանեին, բայց Հովհաննես Մկրտիչը ինչ ասում։ Երբ տեսա փարիսեսներն ու սադուկեսները շատերը, որ կմկրտվեին, եկած են մկրտվելու, սավ, իժերի ծնուններ, այսինք օձի ծնուններ, ով իմ ասեց ձեզ գալի բարկությունից փախնելը։ Ուրեմն, ապաշխարության արժանավոր պտուղ բերեք և մի խորհեք, մի մտածեք դուք, որ դուք ձեր ներսին, թե մենք Աբրահամի, մենք հայր Աբրահամը ունենք։ Այսինքն ինձ ապաշխարություն պետք չէ, ես հայր Աբրահամը ունեմ, ես Աբրահամի որդի եմ, ես Հակոբի սերունդից եմ, ես Հուդայի սերունդից եմ, ես հայր Աբրահամն ունեմ, այսինքն ինչ պարծանք էր էլի, հայր Աբրահամ ունեմ, ասես մի ասեք ես բաները, այ իժերի ծնունդ, օձի ծնունդներ, որտեղ ասես, էդի ձեզի չի փրկելու, շարունակեց ասես, քանզի կսեմ ձեզ, թե Աստված կարող այս քարերից Աբրահամի որդիներ անել, և այդ քարերից Աբրահամի որդիներ անես, որոնք մենք էինք, մենք էինք, Աբրահամն ուր, մենք ուր, մենք հավատքի կողմից Աբրահամի սերունդ ենք, հրյաները մարմնի կողման է, մենք հավատքի կողման է, ինչի, որտև մենք ունենք էն հավատքը, ինչ որ Աբրահամ ուներ, Աբրահամը չի էր հավատում, Աբրահամը հավատում էր Աստծուն, որ մեռելները կարող է կենդանացնի, և մենք էլ այդ հավատքը ունենք, և Աբրահամի հետ ժառանգորդ ենք գալիք աշխարհի, և Հովհաննես Մկրտիչն ասեց, նայեք ասեց, դուք օձի ծնուններ, մի պարծեցեք, ուրեմն պարծենում էին, պարծենում էին, և այդ պարծանքը հրյաների տունը քանդեց, և այսօրվա մենք առաջի քրիստոնյան ենք ասելով մեր տունը քանդեցինք, և տեսանքի ինչ մի եկեղեցին ԿԳԲ-ի ձեռն այն մար, սաղ ԿԳԲ-ի աշխատող է, ինչ եկեղեցի, ինչ մկրտություն, ինչ բան, ինչ հավատք, ինչ Հիսուս, ինչ Քրիստոս, նույնիսկ Քրիստոսի կուսական ծնունդի վրա կասկածում են, կուսական ծնունդի վրա կասկածում են, արդեն պղծություն է, իմացակ, բայց դա կապ չունի, կապ չունի, որտև ինչպես Եղիա ասեց, մեկը չմնաց, Աստված ասեց, մի պարծես Եղիա, 7000 մարդ ունեն պահած, որ Բաղամի ծնդարարություն չեն արել, Աստվածի ժողովուրդը ունի, որոնք Սատանային ծնդարարություն չեն արել, Աստված գիտի, Աստված ճանաչում է, ինչքան որ Սատանան է գործում, այնքան էլ հազար անգամ ավես Աստված է գործում, բայց անոնք, որ զինք ընդունեցին, անոնց իշխանություն տվեց Աստծո որդի լալու, որոնք կհավատան իր անվանը, որոնք ոչ թե արյուն է, ոչ մարմին է կամք է, ոչ էլ մարդու կամք է, ապա Աստծուց ծնվեցին, բայց ինչ եղավ, բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակեցավ, այս բանը գրվածը առաջի գլուխ առաջի համարի մեջ է գրված, սկզբեն էր բանը, և բանը Աստծո քով էր,
Երբ հանը աստված էր, բան ասածը գիտեք, շատ ծանոթ եք, շատ եք լսել, լոգոս հունարեն, որը նշանակում է իմացականություն, բանականություն, միտք, իմաստություն, ինքը շատ խորը իմաստ ունի, անգլերենով գրված է intelligence, intellect, միտք, ուրեմն սկզբեն էր բանը, սկզբից էր խոսքը, եւ խոսքը Աստծո մոտ էր, եւ այդ խոսքը Աստված էր, Աստված ըսավ ու եղավ, շատ դժվար է այս բարերի մեջ խորանալը ու պատկերացնելը կամ հասկանալը, սա շատ դժվար է, շատ դժվար է, սրա համար շատ ուսումնասիրություն է պետ, որպեսզի ուսումնասիրենք և հասկանանք, թե ինչպես եղավ դա, ուրեմն միտքը, իմաստությունը, ինտելեկտը, եւ որ Սողոմոն արագած գրքի մեջ ասում է, ես այն ատեն հորը մոտ ճարտարապետ էի, այսինքն արարում էի, ստեղծագործում էի, բա միտքն էր, դա իմացականությունն էր, բանականությունն էր, եւ ուզենանք հասկանանք, թե այս միտքը, իմաստությունը ինչ է, սա վերջ չունի, սա անհասկանալի է մարդու համար, իրեն պիտի ճանաչենք, եւ զանիկա ճանաչնալու ասում է, հետևից պիտի լինենք, հետևից, հետևից, որ ճանաչեն, ճանաչենք ու անվերջ, վախճան չունի ճանաչողությունը Քրիստոսին, թե ոնց եղավ էս ամեն ինչը, ոնց ստեղծեց էս ամեն ինչը Աստված, ոնց արեց, եւ բանը, խոսքը, ինքը մարմին առավ ու մեր մեջ բնակվեցավ, այս սա ամենագեղեցիկ հայտնությունն է, ու ամենասքանչելի գործերից մեկն է Աստծո կողմից երկրի վրա, բանը մարմին առավ ու մեր մեջ բնակեցավ, երկու իմաստ ունի, թե մեր մեջ բնակեցավ և թե նաև այս աշխարի մեջ, այ մեր մեջ բնակեցավ, բանը մարմին առավ, և առաջի Տիմոթեոս 3-րդ գլուխ 16 համարի մեջ Պողոս առաքյալը գրում է, հայտնապես մեծ է աստվածպաստության խորուրդը, գաղտնիքը, Աստված մարմնով հայտնվեցավ, հոգիով արդարացավ, հրեշտակներին երևացավ, աշխարհի մեջ քարոզվեցավ և փառքով համբարձավ, հայտնապես մեծ է աստվածպաշտության խորուրդը, բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակեցավ, և անոր փառքը տեսանք, մենք ասում է, հորմե միածինի փառքի պես շնորհքով ու ճշմարտությունով լեցուն, այստեղ Մաթեոսի մեջ ա, Մաթեոսի մեջ ա գրված, և վեց օր հետո Հիսուս իր հետ առավ Պետրոսը, Հակոբոսը և անոր եղբայրը Հովանեսը, ու զանոնք բարձր լեռ մահանեց առանձին, անոնց առջև այլակերպվեցավ, իր երեսը փայլեցավ արեգակի պես, ու իր հանդերձները ճերմեցան լույսի պես, այլակերպվեցավ, և ինչ տեսան, այն Հիսուսը, որը մի հատ շոր ուներ հակած, մի հատ գոտի ուներ կապած, կիսա ոտաբոբիկ իրանց հետ քայլում էր, բարձրացան այդ լեռը, և Հիսուս այլակերպվեցավ, և Հիսուս մտավ իրա փառքի մեջ, և երկնքից այդ փառքը իջավ Քրիստոսի վրա, և տեսան ու զարմացան, և ասում են անոր երեսը արեգակի պես կփայլեր, մեկը կարող է արեգակին նայել, անհնարի բան է, այդ արեգակը, որ Քրիստոս ինքն էր ստեղծել, իր փայլով ու ամեն ինչով, որքան ավելի իր երեսը կփայլեր, ասում է, արեգակի պես, և Պետրոսը կարծես շփոթվեց, այլևս վարդապետ ինչ անենք, այստեղ խրճի սարքենք և այլը, մեկը քեզին, մեկը Մովսեսին բան, այսպես առաջարկություններ էր անում, մի հատ ձայն եկավ երկնքից, Պետրոսն էլ դե մի քիչ առաջ ընկնող էր, չէ, որ ցույց տար իրան, ասեց, որ սա իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ, ուրիշ որդի չունեմ, ունեի մի հատ էլ Ադամանով, Սատանան տարավ, կործանեց որդուս, սերունդն էլ հետը, սա է իմ որդիս, սա է, որ նոր սերունդ պտի բերի, Սարանից է, որ ծնվածները հավիտենական կյանք պտի ունենան, այս սա է, ուրիշ մեկը չկա, երկնքում, երկրի վրա, ուրիշ մեկը չկա, սա է իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ, իրան պտի լսեք,
Աստված չասեց էլ Մուհամեդը կա, Բուդդա կա, նրանք էլ են Աստված, նրանք էլ են, չկա տես բան, գոյություն չունի։ Եվ երբեմն քրիստոնյաները խղճարում են, ասեն, բան նրանք ինչ պիտի լինեն։ Եվ նույն բանը Պետրոսն ասեց, բայց նրանք ինչ պիտի լինեն, ինձ ասես, քու գործը չի, դու աշխատի, դու մտնես, դու քո մասին մտածի, նրանց մասին մտածող կա, դու քո մասին, սա է իմ սիրելի որդին, որին հավանել եմ, ուրիշ որդի չունեմ ես, ուրիշ որդի չունեմ ես, ուրիշ մեկին չեմ ճանաչում, ուրիշ մեկին չեմ ճանաչում։ Եվ այս վկայությունը շատ կարևոր էր իր աշակերտների համար։ Հիսուս ուզեց ցույց տա իր փառքը, որպեսզի իրենք իմանան ու ճանաչեն, ոչ միայն հավատքովապես տեսնեն Հիսուսի փառքը, թե Հիսուս ինչպես փառքի մեջ մտավ, որպեսզի իրենք Հիսուսի աստվածությունը տեսնեն, տեսնեն, որ Աստված է մարմնով հայտնված։ Ինչպես ես դու ինձ ասում, ցույց տուր ինձի հայրը։ Այսքան ժամանակ ձեզ հետ էի, չհասկացաք, որ ես և հայրը մեկ ենք, ինձի տեսակ հորը տեսակ։ Եվ այս խնդիրը մնաց, հրյաները չընդունեցի երրորդության գաղափարը, հասկանալը, որ Աստված երրորդություն է, և այս ձևով վրիպեցին Հիսուս Քրիստոսից, դեռ մինչև հիմա սպասում են այն Մեսիային, բայց Մեսիան եկավ և հրյաների ձեռքով հռոմեացիների միջոցով խաչվեց, Եվ պետի գա ու պետի տեսնեն իրենց խոցածին։ Երկրորդ Պետրոսի մեջ է գրված, երկրորդ Պետրոսն է առաջի գլուխը, և այսպես է գրված, 16-17 համարների մեջ է գրված, և Պետրոս առաքյալը այսպես է վկայում, ասում է, որ «Վասնզի ոչ թե մենք Վարպետությամբ շինված առասպելների ետև է երթալով մեր տեր Հիսուս Քրիստոսի զորությունն ու գալուսը ձեզ ցույց տվեցինք, ապա անոր մեծափառությանը ականատես լինելու, այսինքն մենք ընդեղ էինք, որ տեսանք և որ Հիսուս փառավորվեց։ Վասնզինք հոր Աստուծո մեջ փառք ու պատիվ առավ, այն մեծ վայելչության փառքեն, այնպեսի ձայն երեկավ, թե Ատիկա իմ սիրելի որդին, որին հավանել եմ, ու երկնքեն եկած այս ձայնը լսեցինք մենք, որ անոր հետ էինք Սուրբ լեռանը վրա։ Ոչ թե վարպետությամբ շինված, հորինված բաներ ենք ասում Հիսուս Քրիստոս անձի վրայով, ապա մենք ասում ենք ականատես ենք եղել, ընդեղ ենք եղել, մենք տեսել ենք Հիսուսի աստվածությունը, այն փառքը, որ երկնքից իջավ իր վրա, մենք դրա վկան ենք, տեսել ենք, և հիմա ձեզ մենք վկայում ենք, ասում ենք, որ մենք տեսել ենք Հիսուսի աստվածությունը, նրա փառքը, այն մեծ փառքը, որի Հիսուսի վրա իջավ, և այն ձայնը, որ լսեցինք երկնքից, որ հայրը վկայեց, դա է իմ սիրելի որդիս։ Եվ Առաքյալն ասում է, Հովանեսը վկայեց անոր համար, և աղաղակեց ասելով, ասիկա է, որուն համար կսեի, այն, որ իմ ետևից գուգա, ինձ մի առաջ եղավ, Վասնզ մի ինձ մի առաջ էր, և անոր լեցյունություն է, մենք ամենքը շնոր կարինք շնորքի տեղ, և անոր լեցյունությունից մենք ամենքը շնոր կարինք շնորքի տեղ, օրենքը չէ կարող լեցնել, օրենքը մենակ բարկություն էր բերում։ Ով որ մտնում էր օրենքի տակ, մեղքը կենթանանում էր։ Մեղքը կենթանանում էր, բարկությունով էր լեցվում։ Բարկություն կար, բայց օրենքը սուրբ էր, օրենքը արդար էր, օրենքը Աստծո կամքն էր, և օրենքը տվեց Աստված մարդուն, որ մարդու մեջ եղած մեղքը կենթանանա, և մարդը տեսնի, որ ինքը ինչքան չարության մեջ է ապրում, և իրեն ուրիշ մի բան է պետք։ Եվ առաքյալն ասում է այստեղ, որ ասում է, և անոր լեցյունություն է, մենք ամենքը շնոր կարինք շնորքի տեղ։ Նայեք, օրենքը Մովսեսի ձեռքով եղավ, այսինքն ինչ որ մեկը Մովսեսին տվեց օրենքը, ով տվեց, Աստված տվեց, և օրենքը Մովսեսի ձեռքով եկավ, բայց շնորք և ճշմարտությունը Քրիստոս Հիսուսի ձեռքով եղավ, բայց շնորք և ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով եղավ, Վասնի օրենքը Մովսեսի ձեռքով տրվեցավ,
Մովսեսի ձեռքով տրվեցավ միշտորթը, բայց շնորհքը Հիսուս Քրիստոսի ձեռքով եղավ։ Հիսուս Քրիստոսի միջոցով եղավ։ Ինքն էր այդ բուն շնորհքը, ինքն էր այդ բուն լեցունությունը։ Պողոս Առաքյալն ասում է, որ Քրիստոսի մեջ է իմաստության և գիտության բոլոր գանձերը։ Եվ ասում է, Քրիստոսի մեջ աստվածության բոլոր լեցունությունը, և դուք էլ անով լեցված եք։ Եվ Հիսուսն ասում է, իմ մեջ մնացեք։ Իմ լեցունությանս մեջ մնացեք։ Այս շնորհքի լեցունությունը անսպառ է, անսպառ է։ Մեր կյանքի մեջ այդ լեցունությունն է կարևորը մեզ համար։ Այդ լեցունության մեջ մնալ։ Եվ Աստված ինչ արեց։ Եկեղեցիի մեջ լեցրեց, հավատացյալների մեջ տվեց, հավատացյալներին Աստված շնորհք տվեց, ծառայելու, ապրելու, վկայելու, երգելու, քարոզելու, Հիսուսը ներկայացնելու, շնորհք տվեց խաչը ցույց տալու այս աշխարհին, ցույց տվեց Քրիստոսը ներկայացնելու։ Այդ լեցունությունը, օրենքը այդ բանը չէր կարող մեզ համար անել, օրենքը չէր կարող անել այդ բանը։ Եվ այս շնորհքը Աստծո սերը, Աստծո ողորմությունն էր, որ այս աշխարհի համար եղավ, մարդկանց միջոցով Աստված այս շնորհքի լեցունությամբ ոչ միայն փրկեց մարդուն, ապա մարդուն օգտագործեց որպես միջոց Աստվածային ճշմարտություն իհայտ գա աշխարհի մեջ։ Եվ որ մարդիկ վկայում են Հիսուսին, վկայում են, խոսում են Աստծո սիրո մասին, այդ Քրիստոս է ապրում հավատացյալի մեջ, որը վկայում է իր մեջ ապրող անձնավորությանը, թե ինչի է ինքը հավատում, ինչի է ինքը հավատում։ Հռոմեացիս 8-րդ գլխի մեջ Պողոս Առաքյալը այսպես է ասում, 8-ի առաջի 2 համարն է, և այսպես է գրված, ասում է, իսկ այդ դատապարտություն չկա Քրիստոսի մեջ եղողներ, որոնք մարմնալով կերպով չեն վարվում, քանզի Հիսուս Քրիստոսի կյանքի հոգի օրենքը ինձ ազատեց մեղքի եմ ավան օրենքը։ Վասնզի, այն, որ օրենքի համար անկարելի էր, որովհետև տկար էր մարմնով, Աստված իր որդին ղրկելով մեղանչական մարմնի նմանությամբ ու մեղքի համար, և դատապարտեց մեղք այն մարմնի մեջ, որպեսզի օրենքի արդարությունը կատարվի մեր մեջ, քանի որ մարմնավոր կերպով չեն քայլում, ապա հոգևոր կերպով են քայլում։ 5-րդ գլխի մեջ ասում է, արդ մենք հավատքով արդարացած լալով խաղաղություն ենք Աստծո հետ, մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի ձեռքով, որով ընդունեցինք հավատքով այս շնորհքի մոտենալը, որուն մեջ կեցել ենք, և Աստծո փառքի հույսովը կպարծենանք մենք։ Այսինքն, ես ինչ պատահեց մեր հետ, ես ինչ եղավ մեր հետ, մենք հավատքի ենք եկել, այս հավատքը մեր մեջ է, այս հավատքի մեջ կեցել ենք, պարծենում ենք, փառք ենք տալիս, սպասում ենք մեր հավատքի վախճանին, վախճանին։ Նայեք, երբեմն մենք ասում ենք, շատ մարդիկ էլ ասում են, որ Հիսուսը մեր մեջ է, Հիսուսը մեր մեջ է, Հիսուսը մեր մեջ, Հիսուս անձը մեր մեջ չի, դա աբսուրդ է, Հիսուս անձը երկնքում է, Հիսուս կյանքը մեր մեջ է, Սուրբ Հոգի ձեռքով, Հիսուս կյանքը մեր մեջ է, Հիսուս անձը երկնքում է, բայց, ինչ է լինում, որ այս հավատքի մեջ, օրինակ 40 տարի, 50 տարի, 60 տարի, մարդիկ հավատում են, չէ։ Եթե սա կրոն լիներ, այս մարդիկ չեն կարող 60 տարի այդ կրոնի հետևորդ լինել, ի վերջո պիտի հոգնեն, ի վերջո պիտի զզվեն, ի վերջո պիտի դադարեցնեն, որովհետև նույն ծեսը, նույն բանը, բայց քանի որ սա կյանք է, և սա Քրիստոսի կյանքն է, և սա սքանչելի կյանք է, սա չի հոգնեցնում մեզ Հիսուսին, ասելու, որ գիտես ինչ Հիսուս, ես 60 տարիա քո հետևից գալիս եմ, հետևում եմ, արձակուրդ եմ ուզում, էլի, այդպես բան չկա, որտեղ այլևս չես պատկերացնում քո կյանք առանց իրա, անբաժանելի մասնիկ ես դարել դու իրա հետ, ձուլվել ես, միացել ես, չես կարող բաժանվես։ Եվ որ մենակ ես,
Ո՞վ է ամենամոտի կամ սատանը մոտենում ա և վախ ա բերում, ո՞վ է քո ամենամոտի կնգերն ու բարեկամը, Հիսուս Քրիստոս աղոտքով միանում ես Հիսուսին։ Սա ինչ բանա, ինչ եմ եսի ասում, սա ինչ բանա։ Սա կենթանի հավատք, որ ասում են, հավատքը կենթանի հավատք, սա կենթանի հավատքը, որ անբաժան ես, չես հոգնում, չես զզվում, որտեղ զզվելու բան չկա, հոգնեցնող բան չկա, հանդիպել քո փրկչին, հանդիպել նրան քեզ սիրողին, քեզ ողորմասողին, մեղքերդ ներողի, թողություն տվողին, քավություն տվողին, կյանքդ կախված է իրանից, ամեն բան կախված է իրանից, առանց իրա այս աշխարհի մեջ ոչինչ ես, առանց իրա այս աշխարհի մեջ մի բան չես կարող անել, քո կյանքի ճանապարհները ամբողջությամբ վստահել ես իրան, ո՞ չես հետում կոֆեի բաժակ, նայ 10 իմանաս ինչ արնելու կյանքդ, կամ գնաս ասխագետի մոտ, դու կապվել ես մի մարդու, որը կենթանի ապրում ա, մի ազնավորության, որը կենթանի ապրում ա, որը քո արարիչն ա, որը Աստված ա, ու քեզ տանում ա, իր հետ հանդիպման, ոնց կարա հոգնի հավատացյալը, հավատացյալը կարա տկարանա, թուլանա, ընգնի, բայց Աստված կարող է նրան կանգնեցնել, բորբոքել, ողորմալ, նորից բերել են վիճակին, որ ունեցել է, այդ սիրո բորբոքումը կարող է բերել, ետ հավատացյալը թուլացավ, Հիսուս չի թուլանում, հավատացյալի ձեռքը թողեց, Հիսուս չի թողնում, 99-ը կթողնի, այդ մեկ է դեպից կգնա, այս հավատքի մեջ, դա համար կրոնչի, կորցվել չկա, կորցված են նրանք, ովքեր որ իրեն մերժեցին, չընդունեցին, բայց որոնք որ իրեն ընդունեցին, իշխանություն տվեց Աստծո որդի լինելու։ Տիեզերքի մեջ եզակի մի բանա, Աստված իշխանություն ա տվել Աստծո որդի լինելու։ Ամենամեծ պաշտոնը, ամենամեծ դիրքը նա, որ հավատացյալը կարող ունենա։ Այն մենք սրա համար ենք գալի, մենք ոչ թե գալիս ենք իրան միայն տեսնելու, մենք գալիս ենք Հիսուսի հետ հանդիպման, մենք գալիս ենք իր ներկայությունը վայելենք, իրա սերը վայելենք, բան ունի մեզ ասելու։ Եվ Պողոս Առաքյալն ասում է, որ մեկտեղ հավաքվելը միք թողեք, որտեղ ժամանակները չարեն, մանավանդ որ անոր գալու նշաններն էլ շատ են, ավելի հավաքվեք, որտեղ այդ հավաքվելու նպատակ ինչ է, որ մենք քեզ հետ կապված ենք, մենք առանց քեզ մեր կյանքը չենք պատկերացնում այլևս, վերջացավ, մենք ապրում ենք հոգևոր կյանք, ապրում ենք աստվածային կյանք և ապրում ենք ու ապրելու ենք հավիտենական կյանք, այն կյանքը, որ Քրիստոս Հիսուս անձը մեր մեջ բերեց։ Առաջի Ադամ մարմնավոր էր, հողեղեն էր, ապականացու էր, վերջին Ադամը հոգեղեն է, հավիտենական է, անապականացու է։ Առաջի Ադամից ծնվեցինք, մեռանք, վերջին Ադամից ծնվեցինք, կյանք ունենք հավիտենական։ Դրա համար Աստված ասում է, մեռելների Աստվածը չի, Աստված կենթանի յոգովների Աստվածնա, և նրանք, որոնք որ Քրիստոսով ննջել են, չեն մեռել, նրանց ասում են ննջեցյալ, քնած են, Աստված մեռելների Աստվածը չի, նրանք հարություն պետք է առնեն, և հավիտյանս հավիտենից Քրիստոսի հետ պետք է լինեն։ Մեղքի վարսկը մահ է, մարդը ծնվեց, ծնվել է մարդը մեղավոր, վարձքը մահ է, հոգևոր ծնունդի վարձքը կյանք է հավիտենական։ Փառք Աստծո, որ եղբայրներ, քույրեր, մենք այս ծնունդը ունենք, փառք Աստծո, որ մենք Քրիստոս ունենք մեր կյանքերի մեջ, փառք Աստծո, որ Աստված մեզ ողորմած, չնայած մեր մեղքերին ու անցանքներին, մեր բնավորության գծերին, չնայած մեզի, և Աստծո համար չկա հարուստ և աղքատ, բարի և չար, Աստված սիրտ է փնտրում, որտեղ կարող է ինքը բնակվել, եթե սիրտը բանեց, բացեց, ընդունեց այդ Քրիստոսը, կյանք կունեն հավիտենական։ Եվ մենք այս շնորհքից շնորհք առանք,
Եվ այս շնորհքով լեցվեցինք, անշնորհքներս շնորհքով դարձանք, եւ այո, անշնորհքներս շնորհքով դարձանք, եւ մեր կյանքը փոխում է, չնայած սխալներ մեղքեր էլ ունենք, բայց մեր կյանքը փոխում է ու փոխելու է, եւ Աստված իր գործը, որ մեր մեջ սկսել այն բարի գործը, մինչեւ Հիսուս Քրիստոսի օրը, որ պիտի գա, պիտի կատարի։ Ուրեմն հավատալով նրան, սպասելով նրան, այս շնորհքով փրկված լինելով, մինչև վերջ հավատարիմ լինենք, եւ այն որ գալու է պիտի գա ու պիտի շուշանա, եւ արդարը հավատքով պիտի ապրի այս կյանքում, ուրիշ ապրելու ձև չկա, ամեն։